Սիրելի հայրենակիցներ, մարտական զինակից եւ գաղափարակից ընկերներ, սիրելի երիտասարդներ, ողջունում եմ այսօրվա միջոցառման բոլոր մասնակիցներին եւ մեզ բոլորիս միասնական հաղթանակ եմ ցանկանում։ Այսօր նախընտրական քարոզարշավի առաջին օրն է։ Շնորհավորում եմ մեզ բոլորիս։ Շնորհավորում եմ նաև այսօրվա միջոցառման բոլոր մասնակիցներին, կազմակերպիչներին եւ նաեւ այսօր մենք առաջին քայլը մենք կատարեցինք Եռաբլուրում, երկրորդ քայլը մենք կատարեցինք հաղթանակի զբոսայգում, մեր հաղթանակի տուրքը հիշատակի տուրքը տալով մեր բոլոր մարտական ընկերներին, Սպարապետին, որի ծնունդն է այսօր։ Եվ շնորհավորում ենք նաև Արցախի հերոսներ Սամվել Բաբայանին, Վիտալի Բալասանյանին իրենց ծնված օրվա կապակցությամբ։ Եվ մեր հիշատակի տուրքը մատուցեցինք նաև մեր պապերին ու մեր հայրերին, որոնց սխրանքների շնորհիվ է մենք ձեռք բերել այսպիսի հատկանիշներ եւ այսօր էլ մենք շարունակում ենք։ Մեր թիմակիցներից շատերը նախկինում մասնակցել են ընտրական գործընթացների, քարոշչական արշավների եւ անշուշտ փորձառություն ունեն։ Չեմ թաքցնի, որ այդ գործում ես անձամբ անփորձ եմ։ Չեմ տիրապետում քարոշչության նրբություններին, քաղաքական ինտրիգներին, լրատվական տեղեկատվական ստերի մեխանիզմներին, մարդկանց վարկաբեկելու մեթոդներին, եւ դա ինձ գտնում են, որ ընդհանրապես պետք չէ։ Այս ճակերտավոր թերությունը ես համարում եմ առավելություն, եւ մենք ձեր հետ միասին գործելու ենք ինչպես միշտ հավատարի բարոյական բոլոր սկզբունքներից։ Մենք ձևավորել ենք մրցունակ թիմ, ունենք գրագետ եւ պարկեշտ գործընկերներ, մեր շարքերում կանգնած են փորձառու բարձր պաշտոններ զբաղեցրած տարբեր պետական գործիչներ, մենք ունենք շատ կրթված երիտասարդներ, մեր կողքին են հազարավոր ազատամարտիկներ, ովքեր իրենց ստոկունության եւ հաղթելու գաղտնիքը ամեն օր փոխանցում են մեզ, նրանց շարքերում են շատ հրամանատարներ եւ անվախ փորձառու զինվորներ, որոնց հետ միասին մենք գնալու ենք դեպի հաղթանակ։ Մենք միասին մշակել ենք արդիական ծրագրեր եւ հավասարակշիռ հիմնավորված առաջարկներով ներկայացնում ենք դրանք մեր ժողովրդին, դիմելով նրանց պարզ ու շիտակ ուղերձներով, ինչպես նշվեց։ Ամենակարևոր գործը մարդկանց սրտերը հույսով, ապագայի նկատմամբ հավատքով ու հաղթանակի զգացմունքով լցնելն է։ Եթե կարողանանք ժողովրդի մեջ արթնացնել պայքարի ոգին, վստահությունը իր եւ մեր ուժերի նկատմամբ, ապա հաջողությունը անպայման երաշխավորված է լինելու։ Մեր ամենաուժեղ զենքը, հաղթաթուղթը մարդկանց մեր բոլոր հայրենակիցների մոտ վաղվա նկատմամբ հավատն արթնացնելն է։ Իսկ նրանք, ովքեր կփորձեն հասնել իրենց նպատակին կաշառքի, սպառնալիքի եւ կեղծիքի միջոցով, միայն կթեժացնեն հորոտեսության, անհուսության մթնոլորտը, բազմապատկելով հասարակության անվստահությունը, արհամարանքը, ապելությունը իրենց նկատմամբ։ Օրեր առաջ իմ ելույթում ես նշել էի, որ մեզ նոր քաղաքական վերնախավ, նոր մտածելակերպ, նոր մոտեցումներ են պետք, եւ դրանք են առաջիկա մեր հաջողությունների հիմնական նախապայմանները, նոր որակի իշխանություն ձևավորելու ակտիվակարը։ Այո։ Առաջին հայացքից աննարին թվացող այս խնդրի լուծումը իրականում այնքան էլ բարդ չէ, երբ ժողովրդի տրամադրությունները փոխվեն, երբ մարդկանց մեջ արթնանա հույսը, վստահությունը իրենց ապագայի հանդեպ, ապա այս վերնախավը իր տեղը զիջելու է անպայման։ Ձևավորվելու է երկրի զարգացման նոր տեսլական ունեցող իշխանություն,
որը կլուծի իր առջև դրված խնդիրները, ներկայացնելով իր համարձակ կառուցողական ծրագրերը, ջանքեր չի խնայի դրանք իրականացնելու համար։ Իմ գործընկերները ներկայացրել են մեր դաշինքի ծրագիրը և քիչ առաջ նաև ներկայացրեցին 12 առաջարկները, որոնց ինքում առաջին հերթին Հայաստանի և Արցախի անվտանգությունն է, իր բոլոր բաղադրիչներով, ռազմական, տնտեսական, սոցիալական, ժողովրդական, տեղեկատվական, կրթական և այլն։ Մեր ժողովրդին պետք է ասենք, հերիք է համակերպվել այս իրականության հետ, հերիք է համբուրժել անարդարությունն ու և ամենաթողությունը մեր երկրում։ Մենք պատրաստ ենք և կարող ենք մեր ուժերով լուծելու գոյություն ունեցող բոլոր խնդիրները, չվախենալով դրանց քանակից և բարդության աստիճանից։ Մենք անպայման գնալու ենք ընդեն ընդառաջ և պայքար ենք մղելու բոլոր խնդիրների հետ, որոնք որ ունի մեր ժողովուրդը և նրանց լուծելու համար իրատեսական ծրագրեր ենք ներկայացնելու։ Հանդիպակաց մարդ ենք հայտարարելու բոլոր խնդիրներին։ Չենք շրջանցելու։ Մենք բարձր ենք գնահատում հայ ժողովրդի պատմական ժառանգությունը, վստահ ենք մեր երկրի ապագայով և դրա համար մենք համախմբում ենք բոլոր մեր կարող ուժերը և անպայման մենք հասնելու ենք հաղթանակի։ Հարգելի հայրենակիցներ, մենք արմատական բարեփոխումներ ենք առաջարկում մեր երկրի գործունեության բոլոր ոլորտներում, հատկապես կառավարման ոլորտում արդիականացնելու ենք քաղաքական և կառավարման ողջ համակարգը։ Մենք ուզում ենք ասել, որ նաև համապատասխան քայլեր ենք առաջարկում մեր ամենակարևոր գործունեության ոլորտի, մեր տնտեսության արդիականացման ուղղությամբ։ Ըստ էության, մենք առաջարկում ենք համահունչ գնալ քաղաքակիրթ աշխարհի հետ առաջիկա ընտրություններում, սահմանադրորեն մեծ վերապահված իրավունքների շրջանակներում։ Մենք առաջարկելու ենք տվյալ վերնախավի փոփոխություն, ըստ էության իշխանափոխություն։ Քաղաքակիրթ աշխարհը պահանջում է, որ քաղաքական վերնախավերի, էլիտաների պարբերաբար փոփոխությամբ, մեկը մյուսի առաջին հերթին հենց դրական կողմերի վրա հենվելով և նաև բաց թողումները, թերությունները հաշվի առնելով թարմացնել կառավարման համակարգը, վստահություն ձեռք բերել ժողովրդի մոտ և կառավարել այս երկիրը այնպես, ինչպես ցանկանում է հենց ինքը ժողովուրդը։ Շատ անգամ ինձ հարցնում են իշխանության փոփոխության վերաբերյալ, նորից ես ուզում եմ կրկնել, պետք է փոխվի այսօրվա իշխանությունը։ Մեր ապագան մենք միասին ենք կերպելու, հարգելի հայրենակիցներ, մենք ձեզ բոլորիք, մեզ բոլորից միասնական հաղթանակ ենք ցանկանում, ժառանգություն, համախմբում, հաղթանակ, հաղթանակ մեզ բոլորիք։ Ժառանգություն, համախմբում, հաղթանակ։
Հայաստան այսօրվանից սկսած մինչև ապրիլի 3-ը, որովհետև երկուսին էլ շատ